Խնդրենք ներկայացնել ձեր դիտարկումները Հայաստանում ներկայումս քաղաքական պրոցեսներում կուսակցությունների դերակատարության մասին, ինչպես դերակատարությունն են։ Հիմնական խնդրեմն այն է, որ որպես կանոն կուսակցությունները պետք է ստեղծեն քաղաքականություն, քաղաքական կառավարում, քաղաքական մարմիններ, բայց ճիշտ հակառակն այս քաղաքական մարմիններն են ստեղծում կուսակցություններ։ Սա հիմնական դերություններն է։ Այնուամենայնիվ պետք է փաստենք, որ նրանք կայացած չեն։ Մի օրում կարելի է մի կուսակցություն վերացնել կամ բացել, չգիտեմ, դա մի քիչ ճիշտ չէ։ Կայացման հիմնական խնդիրն այն է, որ մոտավորապես արդեն 20 տարի է մենք չենք փոխում ձևը և չենք անցնում ամբողջովին համամասնական ցուցակների, որը կուժեղացնի կուսակցությունների դերը։ Եվ ստացվում է այսպես, իշխանություն ունի մի մեծ խոշոր կուսակցություն և անում է ամեն ինչ, որպեսզի մնացածը կամ փոքր լինեն, կամ իրենից կախված լինեն, կամ էլ ընդհանրապես բացարձակապես անտեսված լինեն։ Հա, այս պայմաններում, չնայած առկա են մի քանի տասնյակ կուսակցություններ, իրական քաղաքական բազմակարծություն չկա։ Եվ պատահական չէ, որ երբ որ որոշ պայմանագրով ասենք երկրի ինքնիշխանության էլեմենտներին զիջվում, մենք ձայն չենք լսում։ Կուսակցությունների մասին օրենք է գործում Հայաստանում։ Այդ օրենքը արդյոք ապահովում է նորմալ միկրոկլիմա կուսակցությունների գոյության նորմալ շարունակելու, կուսակցությունների նորմալ գործունեությունը իրականացնելու համար։ Ասեմ ձեզ, որ կուսակցությունների ֆինանսավորումը բյուջեի կողմից սկսված 95-ից են նեղ տարին պատերազմը նոր ենք ավարտել։ Այդ որոշումը պատկանում է մեզ և կոնկրետ ինձ, երբ որ վարչապետ էի։ Իհարկե դա չի ապահովում, բայց դա պետք է ընդլայնել։ Գոնե մի հարց մինչև հիմա լուծել ենք, մենք բացառել ենք, որպեսզի թող որ լինի իշխող կուսակցությունների մասին, պարլամենտ անցած կուսակցությունների մասին, որպեսզի այդ կուսակցությունները դրսից ֆինանսավորվեն, այլապես ուրիշ ճաշ չունեի։ Մենք հիմա բազմաթիվ քաղաքական կուսակցական լրտեսներ ենք գտել, եթե այդ որոշումը չլիներ։ Փոքր կուսակցությունների դերը ներկա քաղաքական գործընթացներում որն է, կամ այն կուսակցությունները, որոնք ասենք ուրիշ ավելի մեծ խմբավորումների կամ ավելի մեծ ֆրակցիաների միջոցով են քաղաքական ամբիոն ստանում, եւ ընդհանրապես ազգային ժողովում չներկայացված կուսակցությունները ինչպես պետք է շարունակեն այս գործունեությունը գործունեություն իրականացնել։ Դա խնդիր է։ Նախ ընդհանրապես փոքր կուսակցությունը հիշեցնում է ինովացիան։ Ասենք iPhone-ի մեջ մի հատ էլեմենտ է ավելանում, դա ինովացիա է։ Փոքր կուսակցությունը գալիս է եւ որոշակի գաղափար է ասում, որ մինչեւ այդ չի եղել։ Հետագայում այդ գաղափարը կամ ուժեղանում է, կամ էլ կյանքն առաջ է գնում, ինքը գաղափարը ներշնչին վերնում է կուսակցությունն էլ հետը։ Բայց նրանց արկայությունը թույլ է տալիս, որպեսզի որոշ կուսակցությունները լինեն խոշոր, մնան։ Եթե չլինեն այդ փոքր կուսակցությունների բազմազանությունը, ոչ մի մեծ կուսակցություն չեր կայանա։ Սա պետք է հիշել, որովհետև ոմանք թեթևամտորեն կարծում են, որ դրանց պետք է վերացնել։ Ինչ վերաբերում է դրանց ֆինանսավորմանը, ես կարծում եմ, որ ընդհանրապես ժողովրդի քվե ստացած, բայց պարլամենտ չածած ցանկացած կուսակցություն, օրինակ 1%, 1%-ը գոնե հաղթարար ցանկացած կուսակցություն պետք է հավակնի որոշակի պետական աջակցության ֆինանսավորման։ Հասկանում եք, 5%-ով անցնում է պարլամենտ, այնտեղ ավելի շատ է ստանում, դրանք մեծ գումարներ չեն, եւ ես հավատում եմ, որ ոնց որ մի օր անհավատալի ձևով մենք արեցինք անցած պարլամենտ անցած կուսակցությունների ֆինանսավորումը, մեր ուղղ կանենք փոքրերի։ Եթե այսօր պարլամենտում ընդդիմության այս կուսակցությունները այդ մի քանի կոպեկը չստանային, նրանք ի վիճակի չէին լինելու որևէ ընդդիմադիր գործունեություն ծավալելու, որը կարծիք հայտնելու, եւ չնայած վիճակի մեր նկատմամբ մենք դրական չենք, դրամադրված վիճակը վատանում է, բայց պատկերացրեք ինչ կլիներ, եթե դա էլ չլիներ։ Արդյոք Հայաստանում կուսակցությունների խոշորացման խնդիր չկա։ Կուսակցությունների խոշորացումը կլինի ավտոմատ էվոլյուցիան։ Ընդհակառակը, կարևոր մտքում տեսեք, Միացյալ Նահանգներում հանրապետականի և դեմոկրատականի կից զուգահեռ ցակել են մի քանի կուսակցություններ, նույնիսկ թեխմողների կուսակցություն, որի ներկայացումը մեկը լուրջ տոկոս ունի առաջիկա պրեզիդենտական ընտրություններում։ Այնպես որ միշտ ապեք կուսակցությունները փոքրացնելու, դա կլինի էվոլյուցիոն ճանապարհով, այն որ կանգնի 10-15-20 կուսակցության վրա։ Դա նորմալ է, նորմալ է։ Այդ 10-15-20-ից կլինի 2-3 խոշոր։ Իսկ կուսակցություններում կուսակցական գործիչների երիտասարդացման կադրերի, ավելի երիտասարդ ծննդի կադրերի առաջնորդման խնդիրներ չկան արդյոք այսօր։ Կան, իհարկե կան։ Շատ կուսակցություններ երբեմն մարդ կուսակցություններ են,
նման խնդիր իհարկե գոյություն ունի, բայց շատ կուսակցություններ նոր են առաջանում երիտասարդ, շատ կուսակցություններ խնդիր ունեն, մտնում են հրապարակ եւ բավականին հաջող խաղում խաղ իշխանությունների հետ, ֆինանսավորում նրանց կողմից, հասնում որոշակի արդյունքի, հետո դիմակներ պատրվում է, վերջի 3-4 ընտրությունները մենք այդպիսի հստակ դեպքեր տեսանք. Մի կողմից խնդիր կա, որպեսզի անդադ նույն դեմքերը չլինեն, սկսեմ, կարող եմ սկսել ինձանից, բայց մյուս կողմից էլ մեր աշխի առաջ հանձինս ավելի ավակ սերնդի կան մարդիկ, ունեն տասնյակ տարիներով պայքարում են իրենց գործի համար, հասկանում եք, եւ այդպես չի, որ անդադ հաճախ մարդիկ, ես լսում եմ, ասում են, հոգնել ենք, զզվել ենք, եւ հաճախ այդ ձայնը գնում է մի պոպուլիստի, վերջին 3-4 նախագահական ընտրություններում բացառությամբ մեկ դեպքի մենք տեսել ենք պոպուլիստ ընդդիմադիր թեկնածու. Մի պոպուլիստի անցնում են ընտրությունը, հասկանում են, պոպուլիստին ինչի ենք ձայն տալիս. Ինչ պրոցես է և ինչ հնարավորություններ է ստեղծում, կամ ինչու է այդպես լինում, որ ասենք բանր կուսակցությունները ինչ-որ կուսակցության ցուցակով են անցնում, կամ դաշինքիցով են անցնում խորհրդարան։ Նո, բնական է դա և բանական է, ես կարծում եմ, որ հիմա էլ մենք օրինակ նայում ենք, թե հաջորդ պարլամենտական ընտրություններում ինչպիսի մի դաշինք կլինի, և անպայման որոշակի դաշինքով հանդես կգանք։ Մեր կուսակցությունը բացառիկ ազատական Հայաստաններ գրող կուսակցությունը, ես դա նաև իմ հավատամքն է, մեծ չէ, բայց մի 2-3 հազար հոգի բյուրեղացել են տարիների ընթացքում, երիտասարդներ էլ հիմա շատ ունեն, գալիս են, հարգում են մեզ, սիրում են այդ գաղափարները, բայց ես ինչ կարող եմ անել, եթե ասենք ազատական գաղափարախոսությունը ասենք տիրապետող չէ, բայց կան մի քանի կուսակցություններ, որոնք հարում են, երբ որ մենք միացնում ենք, տեսնում ենք հսկայական ուժ է ստացվում։ Եվ դա ոչ չէ։